հայացք մամուլի ակումբում հյուրընկալել ենք ազատական կուսակցության առաջին համարը ներկայացնող Արցախի հերոս Սամվել Բաբայանին, շնորհակալություն պարոն Բաբայան մեր հրավերքը ընդունելու համար։ Պարոն Բաբայան, խնդրենք այսօր արդեն քարոզարշավի վերջին օրն է, ամփոփենք տեղի ունեցած այս երկու շաբաթների 14-օրյա քարոզարշավը։ Չեմ ուզում ամփոփել։ Քարոզարշավը ինչպես անցավ է, ձեր գնահատականը քարոզարշավը։ Դրապես քարոզարշավը ինքը հետաքրքիր էր, ուղղակի բևեռացումներ շատ ընդհանուր հասարակությանը կարողացան երկու բևեռի շուրջ տրամադրել, որը ես սխալ էի համարում եւ դա նրանից է գալիս, որ լրատվական ամբողջ դաշտը, քանի որ տիրապետում են այդ պետական եւ մարդկանց երկինը, ովքեր այսպես ասած երկրորդ բևեռ են ձևավորել, դա համար դժվար էր բոլորի համար, որ կարողանալ այդ պատմիչը բացել, դժվարություններ կար, սա առաջինը, երկրորդը ընթացիկ ընդհանուր կար ժամանակա 12 օրում չես կարա ամբողջ հանրապետությունը Վարշավ տանես, որ քո ծրագիրը ներկայացնես հասարակությանը եւ այլն։ Դժվարություններ մի շարք կար, բայց հաղթահարել ենք, թողենք ժողովրդին, ժողովուրդը կորոշի։ Հիմա ասել, որ ինչ-որ մի քաղաքական ուժ ինքը ֆալորի տա, ես չէի համարի։ Խնդրեմ հայրիկուս։ Բաբայան, դուք նորմալ չէի քաղաքականության և առավտրան հաղթարակցություն շատ առաջ համաչում և այսպես 18 օրվա մեջ չէ դուք բայց մի քանի հանդիպումներ բավական պիտուիներ հաղթանալու համար մարդան դրամատուրակությունը։ Ինչ սույթ տվեց քարոզարշավը, տրամադրված են ձեզ ձայն տալու և կային արդյոք խոչընդոտներ կամ այսպիսացում եղան այնպիսի բաներ, որ քիչ լուսաբանեն կամ առաստարակ կողմնակալություն դրսել, որ են ջատամիջոցները, թե համարում եք, որ այս ընտրակ պայքար, այսպես ասած, այս փուլում քարոզարշավի հավասարության բանը։ Գիտեք, խնդիրը նա է, որ դուք ձևակերպում եք, որ ձեզ գիտեին, ձեզ վաղուց գիտեին քաղաքական դաշտում, այդքան էլ այդ ձև չի, քանի որ 20 տարի հակաքարոզություն ա տարել Բաբայանի դեմ այդ գործող իշխանությունները, այն ժամանակվա 99 թվականից սկսած, մի հատ մթնոլորտ էին ստեղծել քարոզչական ամբողջ այդ դաշտում, որ պարոն Բաբայանը հրեշա ինչա մարդ ա ուտում, հասկանում եք, եւ դա կոտրել եւ փորձել փոխել այդ ամբողջը դժվար էր, հեշտ չէր, քանի որ այն ստերը, որ վերագրել էին իրանք խնդիրներ էին լուծում, ասենք, ոչ մեկը Հայաստանում չգիտեր, չէ, որ 92 թվականի պարտությունից դու ես վերցրել պատերազմը ու բերել ժողովրդին հաղթանակի։ Ով գիտեր Հայաստանը, ոչ մեկը։ Ներկայացնում էին ու մասես, բացի քեզնից, քո անունը չկար, բացի քեզնից բոլորը կային։ Բայց դուք գիտեք, որ բանակը դա ղեկավարում է վերտիկալ իշխանությունը վերևից նստած է եղել պարոն Բաբայանը, ամբողջ օպերացիա մշակել, իրագործել եւ արել ենք, ով է Հայաստանում իմացել դրա մասին։ Ով գիտեր, ոչ մեկը։ Խի, ոչ մեկի ձեռնատու չէր։ Եվ նմանատիպ մի շարք հարցեր, երբ որ խոսում ես իրավական դաշտից, զարմացած երեսից են նայում կամ կրթության ոլորտից նայում են երեսին։ Ինչի որտեղ ինչի մասին է խոսում, բա մեզ ներկայացրել են որպես հրեշ, հասկանում եք, այդ ֆոնի վրա փոխել այդ մթնոլորտը, այդքան էլ չի, մեզանից կախված այնուամենայնիվ արել ենք, փորձել ենք ճշմարտությունը ներկայացնել հասարակությանը, այն ինչի ես խոսել եմ, այն ինչի ես արտահայտել եմ, ամեն մի ստորակետին պատասխանատու եմ, եւ ոնց որ դուք տեսնում եք, որևիցե մեկը բերան չի բացել, ասել է ձև չի։ Հասկանում եք, մեզ այդ կախված արագ, ժողովրդը ինչ որոշում կկայացնի, մենք ամեն դեպքում ես ասել եմ շնորհակալ ենք, կվստահեն մեզ, կվերցնենք բանակը, հզոր բանակ կկառուցենք, չեն վստահի, էլի շնորհակալ ենք, ինչ պիտի անենք։ Այսինքն չեն ցանկանում մեզ ցաներ բեռի տակ դնեն,
ասում են ձեր համար ապրեք։ Այդքան։ Պարոն Բաբայան, շատ է խոսվում էր բանակի այս պահին պատերազմից հետո բարալքված լինելու մասին, այն ինչ է պետք մեզ բանակը ոտքի կանգնեցնելու եւ ինչու՞ չէ նաեւ անցնել հաղթանակների։ Ես ներկայացրել եմ ինչա պետք, բայց եկեք մի քիչ անկեղծանանք։ Հասկանում եք, մենք 25 տարի պատերազմից հետո բանակ ենք կառուցել պետության ժողովրդի հարգատու գումարը դրել ենք բանակում 25 տարի անընդմեջ ու ասել ենք, որ մենք ամենահզոր բանակն ենք։ Պատերազմը սկսվում է 3 օրվա մեջ մենք հասկանում ենք, որ մենք պարտում ենք։ Հասկանում եք, այդ ինչ է։ Ու ոչ մեկը չի ուզում պատասխան տալ։ Ինչի մասին է խոսում ժողովուրդ։ Բանակը պիտի կառուցի, բանակը նրանք չեն, ովքեր հիմի վերում են, ես բացատրել եմ, ժողովուրդները ոչ մի դեպքում չեն պարտում։ Պարտում է կառավարողը, ղեկավարողը։ Այդ մարդիկ իրանց տեղում չեն եղել։ Այդ ուղեղը, որ պիտի աշխատեր պատերազմը, դա ոմանց ես բազմից իմ ելույթներում ասել եմ, որ դա շախմատ է, դա ուղեղով են ղեկավարում, ոչ թե բազուկով, ոչ թե զենքի քանակով, ոչ մի բանով։ Զենքի քանակը, զենքի որակը դա կորուստների մասին է խոսում։ Մեծ կորուստ ունես, թե փոքր կորուստ։ Բայց կառավարելը, տակտիկան ընդունելը, ռազմավարություն ընդունելը, դա պետք է ղեկավար կազմը կարողանար ցանկացած վիճակում տակտիկան փոխի, ուրեմն փոխի այն ռազմավարությունը, որ հակառակորդին հնարավորություն չտաս, որ ինքը թելադրողի դերում լինի, դու պետք է անցնես դրան, այդ թելադրողի դերում պետք է անցնես եւ այլն, մարդկանց թվացել է, որ իրանք արդեն հասուն են եւ կարող են ֆրոնտ ղեկավարել։ Ես էլ ձեզ ասել եմ բազմիցս, մի անգամ որ ասել եք կոլխոզի նախագահի գեներալский հագուստով բոլորն եղացել եք, որ բայց ինչ ասում, խիա մեզ գեներալներին տենց վիրավորում։ Իմի այդ արդյունքը 25 տարուց հետո 3 օրում ասել, որ մենք պարտում ենք, այդ արդյունքը ձեզ ոչ մի բան չի ասում։ Այսինքն բանակը մենք պիտի կառուցենք պրոֆեսիոնալ 20-ից 30 տարեկան Այդ ձեր տեսլականը ներկա։ Պետք է երամշակային զբորներ տանենք, միամիջ պատրաստենք, տանենք են բաց դիրքերը լրացնենք, դրանցից ընտրենք կամավոր պրոֆեսիոնալ բանակ, բարձր աշխատավարձով եւ այլն, իր բոլոր լիգոտներով մեր կարողանանք դրանով իսկ կարճ ժամկետում պրոֆեսիոնալ բանակ ունենալ եւ սպայական կազմը, լուրջ սպայական կազմի հետ աշխատել, փորձել հասկանալ ովքեր են ունակ փոխվել, կատարեն, հասկանան, որ բանակը ոնց է լինում, ովքեր ունակ չեն հեռանան բանակից։ Սա է լինելու մեր մոտեցումը։ Բաբայան, ձեզ պարտության հիմնական պատճառը դավաճանությունն է, սխալ հրամանատարությունն է, թե բանականությունն է։ Գլխավոր պատճառը դա ռազմական գերատեսչության ամբողջ բեռնախավն էր։ Դա է լինում պատճառը։ Ես դա համար օրինակ եմ բերել, եթե որևէ մեկին ձեռք տալիս ասել քաղաքական ղեկավարությունը, դավաճանություն, բառակապակցությունը, ես չեմ ընդունում։ Որտեւ ռազմական գերատեսչությունը 92 թվականին եղել է ռազմական գերատեսչությունը, կոմանդոս ղեկավարել է Ղարաբաղի տարածքում, Սարգսյան Վազգենը ղեկավարել է Հայաստանի ամբողջ նախարարությունը, ճիշտ է։ Ես ձեզ հասարակ հարց եմ տալիս։ Օգոստոս ամսին, երբ որ մենք արդեն լրիվ 48% Արցախից ենք կորցրած Արցվաշեն եւ ինչի են այդ մարդիկ հրաժարական տվել։ Դուք զարմանում եք։ Ասում եք, ինչ ասում։ Հա։ Օգոստոսի 16-ին այդ նույն հերոստատեսությունով Սարգսյան Վազգենը ելույթ ունենում հրաժարական տալիս, այնուհետև կոմանդոսի միջև է լինում գնացած ջերմուկ վիճակը ինչի լինում ու միտինգները Հայաստանում եւ հրապարակից բերում են Մանուկյան Վազգենին, Մանուկյան Վազգենը հետ բերում է Քոչարյան Անդոյին։ Եվ պաշտպանության նախարարը դառնում սեպտեմբեր ամսին Մանուկյան Վազգենին։
Արցախում ես լինելով տեղակալ մնում է իմ վրա, որը ծայրաման չես կարա ցույց տաս, որ ինձ նշանակել են այդ պաշտոնին։ Այնուհետև 5 ամսից մեզ պետք է լինում մինչև փետրվարի 19-ը վերախմբավորել, վերակազմակերպել եւ այլն, ու դրանից հետո սկսել հաղթարշավը։ Նրանից հետո մեր քաղաքական, ռազմական բոլոր ղեկավարությունը ասում են, այց հետո գլորվելով գնաց, ոնց որ այդ սանկայր նստած գլորվելով գնաց։ Գիտես թե այնտենց միշտ ձևակերպել։ Դուք չեն կարող ասել, որ պարոն Բաբանն է եղել։ Պետք չի դա ասելը։ Բա իրանք են Չինգիզ խանի թորները եկել են հաղթել։ Հասկանում եք։ Դեմա որ ես խոսում եմ բերաններիդ ասում եմ փակեք վերինգեք, դուք ասում եք ես խիա ասենց ասում։ Հերիք եղա, բոլ եղա, 27 տարի ժողովրդի խեղ խապում բալա։ Ասեք, Մանուկյան Վազգենը 93 թվականի մայիսի 10-ին հրաժարական է տալիս։ Գնում է սրտի հիվանդության Ֆրանսիա։ Հայաստանի Հանրապետությունը այն տարածքները, որը ազատագրված է եղել, Աղդամ, Մարտակերտի շրջան, Ֆիզուլի, Ջաբրայել, Կուբատլու, Հայաստանի Հանրապետություն չի եղել նախարար։ Գիտեք դրա մասին։ Եղել է պաշտոնակատար շտաբի պետը Նորադ Գյորգիևիչ։ Պաշտոնակատար։ Հայաստանը տամբեր չի ունեցել նախարար։ Ձեզ այնքան են խապել, որ ես ինչքան ճշմարտությունից խոսեմ չեմ կարող հասցնեմ։ Ասում համար երբ որ խոսում ես, այն օրը ասում եմ Զինևիչը 93-ին հեռացրել եմ, եկել աստեղ 94-ին ադրբեջանցին նորից պատերազմը սկսվում, հա, 93-ի դեկտեմբերի 27-ին սկսում է արձակումները, Զինևիչը լինում է Հայաստանում, այնուհետև գալիս է Ջաբրայելի ուղղությամբ, դիրքերը չեն կարող պայեն հետա քաշում եւ այլն, այդ դեպքերից հետո գալիս է մոտ խնդրում, որ նորից գա իմ մոտ ծառայի։ Բայց չորրորդ իշխանությունը գրում է ասում է, բայց որ մարդ չի եղել, բայց Զինևիչը ինչ է արել։ Զինևիչը Աղդամի օպերացիայով հրաժարվել է ստորագրի թղթի տակ, համարելով, որ օպերացիան չպետք է լինի։ Ես իրան ուղարկել եմ գործուղման 93 թվականին Մոսկվա, օպերացիան առանց իր ստորագրություն որպես շտաբի պետ արել, հետո որ եկել ասել եմ դե տեղափոխվի Հայաստանի պաշտպանության նախարարություն դեղ լավ է։ Ու Հայաստանը Զինևիչին Աղդամի ազատագրման համար այդ օրերին, երբ որ Մոսկվայից գալիս է, տալիս են կոչ ու գեներալ մայորի կոչ։ Ասում ես, ինչ հետաքրքիր պատմություններ ունեք։ Սա իրականությունն է, ժողովուրդ, ես ինչ խոսում եմ, ստորակ այդ անգամ բաց չեմ թողում։ Իրականությունն է, բայց այդ իրականությունը ոչ ոք չգիտի ու չի էլ ուզում իմանա, որ ասում եմ, եթե մի փոքր հետ գնաք, հինը իմանաք, նորը հասկանալու, ինչի է տենց կատարվել։ Մենք չենք ընկալում, ինչ ես ասում։ Ընկալելու ոչինչ չկա, բարձ ճշմարտություն, ես ասում եմ, մեղավոր է ռազմական գերատեսչությունը, ոչ մեկին չեմ պաշտպանում, քաղաքական ղեկավարությունը մեղավոր է այնքանով, որ նման մարդկանց նշանակել է այդ պաշտոններին։ Քննենք իմանան, մեկա, քննությունը ընթանում է, անվտանգությունում ես տեղյակ եմ, ինքս հարցաքննվել եմ 3-4 անգամ, ընթանում է քննությունը, ավարտը կլինի, դուք կհամոզվեք ովքեր են մեղավոր եւ ինչ է կատարվել իրականում։ Ես թվերով եմ ձեզ ներկայացրել, ասում եմ, պետք չի մանգալ, ներկայացրեք այն զոհերը, որ ինձ զորամասում են եղել եւ ովքեր են դիակները, վիրավորները թողել մարտի դաշտում փախել։ Այդ դրանց հրամանատարների նկարների կախեք, կորպուսա, բրիգադայա ինչա, բոլորի պատասխանների ստանալու եք, այնքան պարզ է, չի կարա, չես կարա մեկի դիակը թողեցին երկուսին, բայց 1700, 4000 զոհ տաս, 300 գերի տաս,
1700 դիակը թողեց մարտի դաշտում, դա ինչ ասում։ Դա ասում է խուճա պահան կառավարել եղել է, ովքեր չի կառավարել, վերջ։ Դա չի ասում։ Քաղաքական հրամանատարը խելք չի ունեցել, թե ունեցել է, դա իր պրոբլեմն է։ Խոսում ենք մարտի դաշտից։ Այն տարիներին ոչ մեկը չի ասել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դավաճան է։ Ժողովուրդ խոսում էին, ասում են, բայց որ հաղթեցին, դառան հաղթող նախագահ։ Պարոն Բաբան, վերջերս մեր 15 գերիների դիմաց փոխանակվեցին, այսպես մեր նշվում է, որ ականապատման քարտեզները, այ որպես լուրջ ռազմական ճանապարհով անցած այսպես մարդ, ինչ կասեք, արդյոք ճիշտ էր այդ քայլը եւ արդյոք այլ կերպ ինչ կարող ենք անել ավելի շահավետ։ Նույնիսկ եմ ասում, պատերազմից հետո այդ գերիների փոխանակումը, գերիների խնդիրը միշտ եղել է ակտուալ եւ ես ձեզ ասեմ հին օրինակով, որտեղ պետքա միշտ գերտերությունները, նրանք ովքեր տարածաշրջանում ուզում են ազդեցություն ունենան, կլինի ԱՄՆ-ը, Եվրոպան, Ռուսաստանը եւ այլ, նրանք այդ գերիների հարցով փորձում են Ադրբեջանը փորձում է հիմի խաղցին, ասենք ես 15 հոգին Ամերիկա Վրաստանը կազմակերպեցին, հեսա մեկ էլ լսել եք մի քանի հոգի Ֆրանսիան է փորձել միջամտի տեղափոխեն, հետո Ռուսաստանը ջարինանալու է ինքն էլ մի քանի հոգի ավելին բերի, սարքել են մարդկանց կյանք, առևտուր, հասկանում եք, այն ժամանակ, ասենք Պրիմակովը գալիս է Արցախ, ասում է դարտակ չպետք է գնամ, դուք ինձ պետք է գոնե գերի տակ տա, 30 գերի ենք տվել, տարել են տվել իրանց։ Ես իմ պրակտիկ կյանքով ես գիտեմ, դա ես անցել եմ։ Եվ որ մեր հասարակության ներկայացնում են, որ դա տենց է լինելու։ Մենք ինչ պիտի անենք, մենք հզորը դե որ ասում եմ, երացակային պետք է զբորները անենք, կոմպլեկտավատ անենք, բացերը փակենք, սպես պատրաստելնի շուտ մեր տարածքում ինչքան մտած ադրբեջանցի կա հավաքել։ Բերեմ որպես terrorist եք ասում, դիվերսանտ եք ասում, դատեք իրանց նման տանեք փոխանակման։ Էս է ձևը։ Մնացած այդպես նայելու ենք, տեսնենք գերտերությունները կամ ով ինչ ազդեցություն ունենում Կովկասի վրա, փորձելու են իրանց խաղերը անեն։ Լավ, այն մեկը չենք անում, այս մեկը չենք անում, բայց չենք ուզում։ Իսկ ինչու չենք անում, Ես չգիտեմ, արդեն պաշտպանության նախարարությանն է պետք հարցը ուղղել, ինչի՞ չէ, ես ասել եմ, այդ մարդիկ ունակ չեն։ Աստված դա է սխալվում։ Բաբան Քարոզարշավային նորից բան։ Ձեր կարգախոսը ինչ կարգախոսով եք մասնակցում, հա, Քարոզարշավային։ Պաշտպանված հզոր հայրենիք։ Հա, եւ ընտրվելու դեպքում, եթե լինի կոալիցիաներ կազմելու հնարավորություն, արդյոք կգնա կոալիցիաների եւ որ ուժերի հետ հիմնականում։ Առաջինը ցանկացած ես հայտարարել եմ, որ ցանկացած ուժի հետ մենք պատրաստ ենք համագործակցելու, աշխատելու։ Անում մեր հայրենիքը, այս ամեն երկու։ Նայած այդ ուժերը ովքեր են եւ ինչ ծրագրով են առաջնորդում։ Մենք առաջնորդում ենք օրենքի սահմանադրություն փոխել, օրենսդրական բազա սահմանադրությունը մաքրել, հստակեցնել, բարձեցնել։ Մեր այս ամբողջ խնդրումը ամբողջ գալիս է օրենսդրական բազայից, նույն սահմանադրությունից։ Հիմա ամեն մի քաղաքական ղեկավար իր համար սահմանադրություն է գրել, իր համար կոստյում է կարում, գալիս նստում։ Մենք ասում ենք վերջ-վերջով եկանք հասանք միտեղ, ապա հասկանանք, չէ՞ որ այլևս դա շարունակել անհնարին է։ Օրենսդրական բազան ամբողջովին երկիմաստություն, երիմաստություն, անձը չինովնիկն է, ինքն է որոշում քեզ դրական պատասխան տա, դատական համակարգ չունենք, որտեղ էլի լողոզված է ամբողջովին։ Մեր խաոսը գալիս է օրենսդրական բազայի ոչ հստակ լինելուց, որ մենք չենք կարող երկիր դառնանք։ Ֆունդամենտը ցանկացած շենքի դա իր ֆունդամենտն է, առանց ֆունդամենտի շենք չեն կառուցում։ Իմի պետության ֆունդամենտը դա իր օրենսդրական բազան է, որը չունենք։ Լողոզված է ամբողջովին։ Իշխանամարդ, մենք ասում ենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք։ Մարդուն տալիս եք պաշտոն, այս մարդ գալիս է, մենք բերում ասում ակա այս 50,000 տալիս եմ, ինձ համար այս գործը արա։ Ասում է չէ,
Գրում է գալիս ասում է լավ 100 տամ տա արա։ Վերջը գայթակղվում է էլի։ Իսկ օրենքը իրան լողոցված է եւ թույլ է տալիս։ Հետո ասում ենք մենք գալիս ենք կոռուպցիայի դեմ պայքարենք։ Ասում եմ կոռուպցիայի դեմ չեմ պայքարում։ Օրենսդրական բազա են ընդունում հստակ ու պարզ, որ չինովնիկը ցանկության դեպքում էլ չկարողանա այդ հարցը լուծի։ Այնքան հստակ ու պարզ լինի։ Սրա մասին է խոսքը։ Կրթական ոլորտը ամեն տարի մենք գրադներ ենք ստանում, ամեն տարի պատվեր ենք կատարում դրսից, այս 10 միլիոնը ստանում եք, 12 տարի եք սարքում, այս ծրագիրն եք իրականագործում եւ այլն։ Կրթական ոլորտը պետք է գերակա լինի մեր պետության մեջ, որտեղ մեր հարստությունը դա է, եւ կրթական ոլորտը պետք է ամբողջովին բարեփոխել, փորձել ուշչու դերը, ուշչիչի դերը բարձրացնել, իսկ դա աշխատավարձով է։ Մենք գրում ենք օրենք, որտեղ որ միջին աշխատավարձը բյուջետային աշխատողի լինելու է նվազագույնը ուշչիչի աշխատավարձը, ուշչու աշխատավարձը։ Բայց հետը մեկտեղ գրում ենք ժամերի, ասում ենք դրույքաչափով։ Չեղավ արդեն։ Չեղավ, խաբեբայությունով եք զբաղվում։ Մենք այս ամբողջը ուզում ենք փոխենք։ Սա է լինելու։ Հիմա այդ քաղաքական ուժերը համաձայն են, որի հետ պետք է համագործակցենք, այս ուղղությունը ընտրեն։ Եթե ոչ, մենք ոչ մեկի հետ ոչ միանում ենք, ոչ խնդիր ենք լուծում։ Բայց նրանք ովքեր կհամաձայնվեն, նրանց հետ կհամագործակցենք ու գնանք առաջ։ Երկիրը պետք է առաջ գնա, երկիրը պետք է հզորանա, տնտեսությունը, բանակը։ Եթե չէ, պաշտոնի համար չեն կռում, չեն գալու պաշտոն նստենք։ Անբավ, այնտեսը ասում եք ցանկացած ուժի հետ պատրաստ եք համագործակցել։ Հիմա մասնակցում է Սարգսյանի ղեկավարած ուժը դաշինքով, Վանեցյանի կուսակցության հետ, մասնակցում է Ռոբերտ Քոչարյանը դեպքին դաշինքով, այսինքն ընտրություններից հետո իրենց հետ ևս պատրաստ եք համագործակցել, թե ձեզ համար տվյալ դեպքում այսպես անձերի գործոնը կարևոր է լինել։ Նույնիսկ եմ գտնում, բարձ շատ հստակ։ Ցանկացած հետ համագործակցելու ենք Ռոբերտ Քոչարյանի, Վանեցյանի, որտեղ ես Սերժ Սարգսյան չեմ տեսնում, դե տեսնում եմ Վանեցյան հա։ Եվ մնացած։ Բայց սպասենք, տեսնենք ովքեր են մտնում։ Հասարակությունը ում է ընտրում։ Նրանք դուք նայում եք, ասում եք, այս 3-4 կուսակցությունը անպայման մտնելու են։ Ես օրինակ կասկած ունեմ, ձեր ասած այդ 3-ից 4-ից առնվազն 1-2-ի վրա, որ կարող է անցնել։ Դա ասում ենք, սպասեք, անցնեն, տեսնենք ովքեր են, կարող մենք չենք անցնելու։ Հիմա ես քեզ ասեմ, բանակցելու են կամ այն գլխից ես ասեմ, որևէ պարագայում ես այս մեկի հետ չեմ համագործակցելու։ Դա ձև չի, հա սպասենք, անցնենք, նոր կխոսենք։ Նաև Նիկոլ Փաշինյանի հետ եք պատրաստ։ Նաև Նիկոլ Փաշինյանի հետ, բոլորի հետ համագործակցելու ենք, այն ինչ գաղափարներ ես ծրագիր ենք մենք ներկայացել դրա շրջանակում։ Եթե դա չեն ընդունում, ուրեմն մենք ոչ մեկի հետ չենք համագործակցում։ Սա է խնդիրը։ Բան խոսենք նաև արտաքին քաղաքականությունից, որտեղ շատ է խոսվում, որ օրինական ուժեր ներկայացնում, որ ԱՄՆ-ի հետ ոչ թե ՆԱՏՕ-ի շրջանակում, այլ առանձին, հա, Ամերիկա, Հայաստան, խոսում է նաև Ֆրանսիան առաջարկել էր զինված ուժեր ներգրավել, նաև այդ առումով։ Դուք ինչպես եք պատկերացնում եք արտաքին ռազմավարական քաղաքականությունը ինչպեսին պիտի լինի։ Ուրեմն խնդիր համար առաջինը, եթե մենք ունենք սայուզնիկ դա Ռուսաստանն է, իր հետ բարձել, ճշտել, ճանապարհային քարտեզ գրել եւ հստակեցնել բոլոր կետերով։ Այն բոլոր տեղերը, որտեղ մենք դրանից հետո նոր համագործակցություն սկսել բոլոր երկրների հետ, բոլոր խնդիրները փորձել լուծել, բացերը փորձել փոխ լրացնել տվյալ երկրներով, բայց կանգնել ասել այսօր Ռուսաստանը պետք է հեռանա կամ եկել Ամերիկա, ես դա չեմ ասում։ Ես ասում եմ Ռուսաստանի հետ ճիշտ չեք աշխատել եւ օրինակ ինձ համար զարմանալի չի եղել Ռուսաստանի այս պահվածքը, այս պատերազմի ժամանակ։ Զարմանալի չի եղել, դու դա իր շահերն է, ինքը բազմից հայտարարել է, որ Կովկասյան 3 պետությունները իր համար հետաքրքիր են։ Այսինքն առավել չնայած դու սայուզնիկ ես, դու ահագին պայմանագրերով կապված ես, որևէ ձևի ինքը ցույց չի տվել, որ դու հատուկ տեղ ունես։ Բայց մենք այս պատերազմում, երբ որ նա բռնել է նեյտրալիտետ, ասենք կողք կադրել ամեն ինչը ու դիտորդի դեր ընդունել,
կամ միջնորդի դեր ընդունել, մենք զարմացել ենք։ Հետո ասում է Ղարաբաղը դա այդ խնդիրը մենք պարտականություն չունենք։ Պուտինի խոսքերը կա, ճիշտ է։ Ես ասում եմ, Ղարաբաղը եղել է ռուսական իմպերիայի մեջ դեռ 800-ական թվերից, այնուհետև Ռուսաստանը նույն այդ իմպերիա այդ Ղարաբաղը տվել է Ադրբեջանի, սովետական Ադրբեջանի մաս, Սովետ միությունը փլուզվել է այդ Ղարաբաղը դուրս է եկել, ինքը լինելով հետնորդ Սովետ միության վերցրել է իր վրա պատասխանատվություն Ռուսաստանը, ուղիղ պատասխանատու է այդ հարցին, ուղիղ, անմիջապես, հենց ինքը, որտեղ որպես օժիտ հանձնել ես Ադրբեջանին ու բերել պատերազմների, հիմա դու որպես պատասխանատու ինքդ պարտավոր ես այդ խնդիրը լուծելու, լավ, դա էդ էլ անցանք, եկավ մեկ էլ Հայաստանի սահմաններն են մտել, ադրբեջանցին դա ասում է բանակցենք, իրաց ձերքի մի քարտեզ կա, այդ քարտեզով ոնց որ այդ տարածքները հեքիաթ են պատմում։ Իսկ սայուզնիկը չի վրա քույսներ է դրել, որ ինքը պիտի գա Ադրբեջանցու հետ կռվի այդ տարածքը մեզ տա, չէ, որտեղ իրան Ադրբեջանն էլ է պետք։ Դա մա ասում եմ, ուժեղ բանակ, պրոֆեսիոնալ բանակ, մենք մեր երկիրը պաշտպանենք։ Սա է ճանապարհը, ժողովուրդ, հայ ազգը պետք է իմ իսկ կարծիքով միշտ իմանա, որ ոչ մի սայուզնիկ իրան չունի, ինքն է իր սայուզնիկը։ Ցանկացած ազգ, եթե մենք չենք ուզում պարտվենք, ամբողջ երկրագունդն էլ մեր վրա թափվի, չի կարա մեզ պարտության տանի։ Մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած գործողության ինքներս, անկեղծ եմ ես դա ասում, եթե ոմանց թվում է դա բարձր խոսք է, իրոք որևէ ազգի չեն կարա տանեն պարտության, եթե այդ ազգը չի ուզում պարտվի։ Ցանկացածին ասեք իմանալ, մենք ինքներս ցանկացել պարտվենք։ Այ մեր այս պահվածքը, այս տարիներին, այսքան անտարբեր լինելով բան, մենք ինքներս ցանկացել ենք պարտվենք ու պարտվել ենք։ Հիմի մեղավորներ ենք ման գալիս, ովքեր էին, ինչ էին։ Այդ ձելատվականները ամբողջ այս 20 վերջ 20-25 տարին քանի անգամ եք բանակի մասին լուրեր տվել, որ կոռուպցիա է, պակնիշկա բռնեցին, ծախեցին, բարձր պաշտոնյա գեներալները, չգիտեմ, ինչ ասեք հրապարակել եք, ճիշտ է։ Ինչ որոշում են կայացրել, ոչ մի։ Այսինքն դուք միտումնավոր տեսնելով այդ ամբողջ քաղաքական ղեկավարությունը, որ բանդան դեղ զբաղված է թալանով, դուք էլ հրապարակում եք, ոչ մի որոշում չի կայացնում եւ գալիս եք վերջնականը սա է արդյունքը, բարձվեցիք, մի զարմանում ենք, ասում եք, ես ինչ ենք ասում, ասիկ իմ ասածը սա է, որ մենք պետք է հասարակությունը միշտ աչալուրջ լինի ու թույլ չտա այդ բաները, որտեղ ասես կամավոր անելու են, կամավոր նաեւ, որ այդ օրենքները այնքան է լողոզված, որ ոնց ուզում են մեզ ղեկավարում են։ Չինովնիկը իշխանա, ինքը գալիս է, որ պիտի ծառայի հասարակությանը, դուք վարձում եք իրան ծառայելու քեզ, ինքը գալիս է ուսերիդ նստում, հետո սկսում գլուխդ ծեծելը։ Դու չես խոսում, դու գնում ես մարզպետա, քաղաքապետա, չգիտեմ, մինիստրա, բաժնի պետա, գնում ես խնդրելու, դու խնդրելու չունես։ Օրենք կա, պիտի քո համար դա անի երկրում, պարտավոր է անելու։ Ինչ խնդրանք, ինչ ես խնդրում, նա ով է որ խնդրում ես, դու վարձել ես, փող ես տալիս, ինքը աշխատի քո համար։ Ցանկացած չինովնիկ։ Առաջի դեմքից, նախագահից, վարչապետից, նախարարներով, բոլոր ոլորտներում։ Ասում ենք, այդ ձև չենք հասկանում, մենք գնում ենք ասում ենք, ցարը եկավ, չոքեք ցարի առաջ, արա ցարի հետ ձեռ եք տվել, բարև եք տվել։ Ինչքան տենց ապրենք, այս վիճակում ենք լինել ժողովուրդ։ Ինձ թվացել է առաջի պատերազմից հետո մենք թոթափվել ենք ստրուկի հոգեբանությունից։ Բայց չէ, տեսանք, որ ավելի խոր ստրուկության են գնացել։ Սա է խնդիրը։ Խնդրեմ։ Մի բան էլ, պարոն Բաբան, շատ է խոսվում, հա, որ տարածաշրջանում խաղաղությունը պետք է վերականգնվի, կոմունիկացիաները աշխատեն, բան։ Մենք այդ ուղղությամբ պետք է մտածենք, թե այնուամենայնիվ ղարքի բերել, գալ ձեր նշած բանակը, հա, զորացնել եւ մեր
կորցրածը ետ վերադարձնել։ Մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի, մենք ոչ ճանապարհ ենք փակել, ժողովուրդ, մենք Հայաստանը, որևէ մեկի հետ ճանապարհ է փակել։ Իրանք փակել են, հիմա ասում եկեք նստենք պայմանավոր, ասում եմ ինչ պայմանավոր, դու փակել ես, դու էլ բաց։ Մենք ոչ մեկի հետ ճանապարհ չենք փակել։ Որևէ մեկի հետ ես չեմ գտնում, որ պետք է նստենք, բանակցենք, որ ճանապարհը բացում են, թե չեն բացում։ Ուզում են բացեն կոմունիկացիան։ Ոնց փակել են, հենց էլ բացեն։ Մեզանից չեն հարցրել, չեն դիմել Հայաստանի Հանրապետությանը, Թուրքիան կամ Ադրբեջանը, ասի որ գիտեք, եկեք նստենք, քննարկենք, փակենք։ Այսօր ասում եմ, եթե Հայաստանը անի այս քայլերը, մենք բացելու ենք այդ ճանապարհները։ Ասում եմ, ուզում ես բաց, ուզում ես փակի։ Բայց խոսքը ուրիշ ճանապարհի մասին է։ Այն ինչ ճանապարհ ասում ես, բոլորը վերաբերում է նույն ճանապարհներին ու Հայաստանի Հանրապետության սահմանապահը կանգնում է բոլոր Հայաստան մտնող տարածքում, մաքսազերծում է, տրանզիտի գումարը մուծում ես անցնում, Մեղրիով, Դիլիջանով, Գյումրիով, կապ չունի որտեղով ես մտնում, հա? Այսինքն հատուկ կարգավիճակ Հայաստանի տարածքով ոչ մեկը չի ստանալու, չի լինելու նման բան։ Հասկացանք իրար։ Ինչ վերաբերում է այդ ձեր ասած մտահոգություններին, ես մի անգամ 10 օր առաջ ասել եմ, որ դեռ մի հատ մեծ լիճ է սարքել Փարսիկը։ Դեղով գնաց, այլևս չի գնում, առաջ դեղով էր գնում այդ լիճի տարածքում։ Հիմա պետք է լուրջ գումարներ ծախսեն, Խորադիձից բերեն Ջաբրայելից, ոնց որ այդ ծախսել են Վրաստանից Ղարս։ Այ մոտավորապես տես մի հատ գիծ են սարքում, մոտ ժամանակներս Ալիևը երգում էր, որ 2.5-3 տարում անելու եմ։ Աստված դա։ Թողան։ Քեզ վնաս չի տալիս։ Մեզ ամարանում, հա? Մեզ ամարանում։ Այդքան դու ասեցի, ես չասեցի։ Ես չեմ գտնում, որ շատ երկար իրանք տեղել լինելու, որ եթե ինձ լսեք հավատակ, զբաղվենք բանակով, ամեն ինչ շատ կարճ ավարտելու ենք։ Իրանք այդքան չկան, մեր հասարակությունը, մեր լրատվականը, մեր քաղաքական դաշտի ընդդիմադիր իրար ուտելով այդ ֆոնը ստեղծել ենք։ Ադրբեջանը այո, հեռահար հարվածներով, օդաչու սարքերով բանով կարողացել է խուճապ մտցնել մեր զորքի մեջ եւ պրոբլեմ սարքի մեր համար։ Դա չի նշանակում, որ ինքը զոր է։ Ինքը զոր չի, բայց ինքնին Թուրքիան ապահովում։ Այս կողմն եղել շատ ցածր, պլինտուսից էլ ցածր։ Այս մի կողմը այդ 20 տարի այդ պլինտուսից ցածր ժողովուրդն են եղել ղեկավարելուց։ Դա եղել պրոբլեմը։ Պրոբլեմը նա չի, որ մենք ազգովին պարտվել ենք կամ մենք չէ, ինքը Ադրբեջանը այն հողորտումները, որ անում արագացնում է ինքը էյֆորիայի մեջ է։ Ինքն էլ հասկանում ռեալ որ չկա, այն չի ինքը ինչի մասին խոսում է եւ խեք չունենալով ներկայացնում է, մեր ոստումա շուտ իրաց ծախում են։ Ոստումա շտաբի պետը փախավ 6 օրից, նախարարը աստարանի տարին թուրքերին դերին որ ղեկավարը, որ իրանք չեն կարող։ Եվ այլն, հետո ասում ավտոմատով հասանք Շուշի։ Նա ձեզ ասում, որ ինքն էլ չկա այդքան, ինչի մասին խոսում են։ Ով որ հասկանում է ռազմական գործից շուտ ընկալում է ինչ ասում։ Մարդը իր օֆիցիալ ասում է, չէ, ասում է շտաբի պետը 6-րդ օրը փախավ, չէին գտնում։ Հետո նախարարին հեռացրին, հետո ինքը ելույթ ունեցավ, ասեց Սպուտնիկով, բարեկտարներով եւ հրետանով հեռավոր, մենք կարողացանք մեր խնդիրները կատարենք։ Եվ Շուշի հասանք ավտոմատիկներով, ասենք 2 պես պատրաստել են։ Ինչ ասում ես։ Ինքը հզոր չի, բայց իմեջքին Թուրքիան ապահովում։ Ա, այս կողմն եղել շատ ցածր, պլինտուսից էլ ցածր։ Ես մի կողմը այդ 20 տարի այդ պլինտուսից ցածր ժողովուրդն են եղել ղեկավարելուց։ Դա եղել պրոբլեմը։ Պրոբլեմը նա չի, որ մենք ազգովին պարտվել ենք։
մասնակիցները ասում են, որ Շուշիի հարցում ամեն դեպքում դավաճանական քայլեր են նկատել, ու այդ գիտեք մեր ժողովուրդը ասում են ցավոք արդեն չկան, ինչ չկա, ցավոք արդեն չկան են մարդիկ, ովքեր պնդում էին, Եկը կոմանդոս ասում են, որ Շուշին հանձնել են դավաճանական, ինչ եմ ասում, եթե Շուշի գրավեին, ժողովուրդ, մարդը մահացած է, ես չեմ ուզում խոսեմ դրա մասին, հասկանում եք, մարդիկ, որոնք ընդհանրապես գաղափար չունեք, պետք չի խոսալ, պետք չի դրա մասին խոսել, դավաճանությունը ձեզ ասեցի, որ չի եղել, եւ հետո մարդիկ ասում են, դե հադրութ չգիտենք, ով ա ղեկավարել, Շուշին ով ա ղեկավարել, ոչ մեկը չի ասում, չէ, ով, ու մարդ ա եղել, որ ղեկավարի, դե զորք ա եղել, որ ղեկավարես, չի մասին ա խոսք, ինչ դավաճանության մասին է, եթե թուրքը մտել ա ջաբարելով, հադրութով, քայլելով եկել Շուշի, դիմադրողականություն չի եղել, քայլելով, զորք չի եղել դեմը կառնեցնես, դավաճանությունը որն ա, դավաճանությունը հենց գլխից ա, որ ասում եմ, քննեք, տեսեք, դուք ասում եք, չէ, Շուշին հատուկ, Շուշի մատուցներում այդքան զորված դիակներ են ցուցադրում, Պակամանդոսն էլ էլի, որ օպերացիա արել 57 հոգի տարել անդեղ դտեն զոր տվել, որ պետք չի եղել։ Ասում եմ պատմություն մի անգամ սովորեք։ Նախորդ պատերազմին Առաջի անգամ Շուշին ազատագրելուց 57 զոհ են տվել դեմից եւ թևերից։ Իրանց զադաչան եղել է գրակ շեղելը։ Այն նույն թուրքը որտեղով մտել է, տեղով մենք ենք մտել։ Փակել, խուճապ մտցրել, իրանք թողել են փախել։ Իսկ մերոնք էլ այս թևի վրա են փախել։ Այն դեմից ու թևերից հետ են քաշվել։ Ամսի 8-ին ժամը 12-ից 1-ը բոլոր թևերից, այս 3 թևերից սա հետ են քաշվել։ Չեն եղել զորք։ Ինձ մարդ ա եկել ժամը 6-ից 7-ի մոտ, իրիկուն ամսի 8-ին, չիմանալով իրավիճակը, խնդրում ա, որ ես կազմակերպեմ այդ պաշտպանությունը, որ Շուշվից թուրքերը ճիշտեն Ստեփանակերտ։ Այն դեպքում, որ առավոտին ժամը 6-ին գնում են, տեսնում Շուշի թուրք չկա։ Տենց էլ չէ։ Հիմի այդ մարդիկ սաղ հերոս են ու իրանց ելույթներում ներկայացնում են ոնց են Շուշին գրավել, ֆիլմեր են հանում։ Հա? Ես իրանց ասել եմ, ոնց գրավեցին։ իմ խնդրանքս են եղել, որ կեղծել եք պատմությունը, լավ եք արել, բայց գոնե բերանները թիմի փակեք, վերընկեք, որ բերանս չբացեմ։ Պրոստ բերանները փակում եք, վեր են գնում տեղներ։ Գոնե կներկայացնեք ինչպես գրավեցին Շուշին։ Նույնց եմ ասում, Շուշին վերցրել ենք այն չանախչի սխտնախ, եկել ենք բացատրել, բարձրացել, փակել այդ ճանապարհները։ Ադրբեջանցի խուճապից հասկանալով, որ ինքը ընկել է օղակ, փախել է։ Երկրորդ անգամ իրանք նույն ձևի եկել են, մի քիչ ցածրով, արդեն չեն բարձրացել, ցածրով եկել են փակել, եկել Իսաբուլաղ, որտեղով շուշվեցին, փախել է Շուշվից, Իսաբուլաղ տարածքով, եկել են դեղ նստել, բազադրել, այդտեղից էլ այդ ճանապարհի բերանով միջև Զապրավկան, Շուշվի ներքև, ձգվել այն ճանապարհի մեր զոհերը տեղա տված է, որ ագին դիակա տված։ Ինչ վերաբերում է ովքեր են հրաման տվել այդ 500 հոգին Շուշի, որ գնան դեմից գրավեն։ Նրանք, ովքեր այն առաջի պատերազմը վերագրում էին իրանց, ու իրանք հաղթել են, եթե մասնակից լինեին, իրանք իմանային, որտեղից անհնարին է այդ խնդիրը կատարելու։ Ես էլ առաջարկել էի, այս էլ գորը վիդեոն երեք տվել եմ լինելու է հարապարակումով, խորհրդակցությունը, որ անց եմ կացնում, Շոշի կողմից կտրել այդ ճանապարհը, որտեղով եկել են, այդ բազիկը, որտեղ դրել է, վերցնել հսկողության տակ, ու դառնով Շուշին կդառնաց գրաված նորից։ Հասկանում եք, դա ասում եմ, մեր հասարակությանը, մեր զինվորականները իրանք ստեր են պատմել, իրանք ստերը իրանք հավատացել, այսօր շարունակում են փրկվել, ջրի վրա խաղալ, տեսնել կստացվի թե չէ։ Երբ որ ասում եք մահացած մարդը մյուսը, դա մարդ չեմ ես խոսում, եթե այդ մարդիկ ողջ առողջ չնեն, միջև էդ էլ ինձ գիրք ունեմ գրած, խնդրեն կարդաս,
դե սա գրած է եւ ինքն էլ համաձայն է եղել, որ այդ ձևա նույն ջերացած անձը։ Լավ, հարցեր եթե չկան, պարոն, խնդրենք ձեր ուղերձը խոսքը ընտրողներին, քանի որ վաղը չեմ իսուրում։ Ես մեր ընտրողներին, մեր ժողովրդին խնդրեի, կոչ կանեի, որ ճիշտ ընտրություն կատարեն եւ ամսի 21-ին ոչ թե հակադրության տանեն, այլ պետությունը որ կարողանա առաջարժվի եւ երկիրի պաշտպանված լինի։ Դա մենք առաջարկում ենք ազատական կուսակցությանը ձայն տալ համար 21, որ մենք հզոր լինենք, պաշտպանված լինենք։ Սա է մեր առաջարկը մեր ժողովրդին, ինչքանով կհավատան, այդքանով էլ մեզ ձայն կտան։ Շնորհակալություն բոլորին, ուրախ եք։ Շնորհակալություն նաև ձեզ, շնորհակալ ենք։